Մնաշոտյանի գործով հերթական դատական նիստը այժմ կզրուցենք պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հետ, Տիկին Մկրտչյան, այսօր պարոն Աշոտյանը քաղ բանտարկյալ է և շուտով մեկ տարին կլրանա, որ նա գտնվում է կալանքի տակ և գնալով այսպես կալանավորների թիվը ավելանում է, հատկապես երեկվա դեպքերի հետ, երբ որ համեմատենք, ձեր կարծիքը նախ երեկ տեղի ունեցածի մասին և այն մարդկանց, ովքեր ձերբակալվել են, այժմ տանում են կալանքի, ուր է տանում այս քաղաքական։ Բնապետությունում ապրող քաղաքացիների իրավունքները հենց այսպիսի ճակատագր են արժանանում։ Երբ դու փորձում ես քո քաղաքացիական իրավունքը իրացնել, քեզ կալանավորում են։ Երբ դու փորձում ես ազատ կամքդ և ազատ խոսքդ իրացնել, քեզ ծեծում են, քո վրա նռնակ են նետում ժամկետանց, նետում են այնպիսի միջոցներ, նռնակներ, որոնք անգամ արտադրողը իրենց օգտագործման, պիտանելիության, կարգերի և կիրառման մեջ գրել է, որ այդ ժամանակահատվածներում այդպիսի իրավիճակներում կիրառման ենթակա չեն։ Գրված է ահաբեկչության դեմ, գրված է զինված հարձակման դեմ, իսկ ում դեմ են իրենք կիրառել են խաղաղ ցուցարարները, ինչ հասա նշանակում, որ Նիկոլ Փաշինյանի համար Հայաստանի Հանրապետությունում որքան հայի արյուն կթափվի, այնքան շատ ավելի լավ, այնքան իր պլանների գերակատարումը ավելի մեծ թափով կիրականացվի։ Պարոն Աշոտյանը քաղաքական հալածանքների և քաղաքական բանտարկությունների վառ օրինակն է։ Այս տարիների ընթացքում տասնյակներով են եղել մարդիկ ու հիմա էլ կան քաղաքական հալածանքների ներքո, ուղղակի իրենց թիվը ամեն օր, ինչպես ճիշտ նշեցիք, աճում է և հնարավորություն չի տալիս մեկ սպառիչ ցանկի և ցուցակի։ Ընդ որում, այն բոլոր միջազգային կառույցները և դեսպանությունները, ովքեր առաջ մի դատանի դահլիճից մյուս դատանի դահլիճն էին վազում, պարզվեց արդեն հիմիկվա իրականությունից կարող ենք խոսել, որ իրենց ըստեղության գործակալների հետևից էին գնում և ոչ թե Հայաստանի քաղաքացու իրավունքների հետևից։ Հիմա իհարկե չեն նկատում, հիմա որևէ մեկը չի գա Արմեն Աշոտյանի դատին, նույնիսկ երբ որ ես եմ խնդրել ԵՄ դեսպանին, հրավիրել եմ, ասել եմ, միգուցե չեմ, դուք մոռացել եք ձեր կողմից կիրառված պրակտիկաները, միգուցե տեղյակ չեք, հա, այս օբյեկտիվ իրականությունները անգամ հաշվի առնելով, իհարկե ինքը չի ներկայացել և չի ներկան, որտեղ իրենց համար հետաքրքիր չէ Հայաստանը որպես ժողովրդավար պետություն տեսնելը։ 300-ավոր քաղաքացիներ վնասվել են և գիտեք, այդ հերթական էլի սուտ ստոր մանիպուլյացիան առայն, որ վնասվել են նաև ոստիկաններում, այդ 100-ների մեջ 99%-ը քաղաքացիներ են վերջույթների ամպուտացիայով, գլուխեղի վնասվածքներով, կողերի կոտրվածքներով, հա, ու ինչ-որ քերծված ոստիկաններ, որոնց իհարկե բնականաբար մեզ ցույց են տալիս, որտեղ այդ հարաբերակցությունը վնասվածքների ծանրության, ուղղակի հայ հասարակության աչքը կտեսնի, այ դրա համար է, որ ցույց չեն տալիս։ Այնպիսի վերաբերմունք ունի Նիկոլ Փաշինյանի կառավարությունն անգամ պարզ Հայաստանի քաղաքացիների բոլորիս նկատմամբ, որ երեք իմ աչքի տեսածն եմ ասում, այն շտապօգնության մեքենաները, որոնք ուղարկվել են Հայաստանի քաղաքացիներին օգնություն ցույց տալու, այնտեղ որոշների մեջ սահմանափակ քանակությամբ, որոշների մեջ չի եղել անգամ տարական բուժօգնություն ցույց տալու անհրաժեշտ իրեր, սպիրտից մինչև վիրակապման անհրաժեշտ պարագաներ, դա չի եղել։ Ավելին, այն դեպքում, երբ որ քաղաքացիները փորձել են ինքնակազմակերպվել և օգնություն ցույց տալ առավել ծանր վիրավորներին, շտապօգնության մեքենայում գտնվել են մարդիկ, այսինքն բուժ աշխատողներ, ովքեր ասել են, դուք ամեն ինչ արել եք, մենք էլ ոչինչ անել չենք կարող։ Սա առողջապահության նախարար կոչվածի վերաբերմունքն է, որտեղ օրինակ 2022 թվականին ինքը ոստիկանության վայրագությունները խրախուսում էր, շնորհակալություն էր հայտնում ոստիկաններին, այդ դրա համար բուժ աշխատողներն էլ տեսել են, մտածել են, որ եթե մեր նախարարը շնորհակալությունը հայտնում, ուրեմն այս մարդիկ բուժօգնության ենթակա չեն։ Երեք նաև փորձ է կատարվել ազգային ժողովի պատգամավորներին խոշտանգել, Իշխան Սաղաթելյանին, Տիգրան Աբրահամյանին, ինձ և շատ այլոց, չհաշված են դահլիճում են խուլիգանախմբի հարձակումը մեր պատգամավորների վրա, դեռ ոստիկանները ներքևում կազմակերպել են կոնկրետ պատգամավորների նկատմամբ խոշտանգման փորձ, լկտիությամբ իրենց իրավական և օրինական գործառույթների մեջ չտեղավորվող գործողություններով, այդ մարդիկ այլևս ոստիկանության շարք կոչելու իրավունք չունեն։ Եվ ինչպես նշա պայքարայու ճշմարտության մասին է, դե եկեք ուրեմն ճշմարտությունից խոսանք և ճշմարտությունը հետեւյալն է. Հայաստանում գործում է զինված, կազմակերպված հանցավոր խումբ, որը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը, որոնց համար Հայաստանի Հանրապետության քանի քաղաքացու դիակա պետք դնել աթոռի տակ, որպեսզի այդ աթոռի ոտքերը չխաղան, էական չէ, կարևորը իմանան այդ ճիշտ քանակը, թե ինչքան է պետք, որ այդ աթոռը կարողանան պահել։ Սա է էությունը։ Ես միգուցե տենց վատատեսական հնչի, բայց իրականությունը պետք
պետք է ասել, այնպես չի, որ սա վերջինն է, կամ այնպես չի, որ առաջինն է։ Հայաստանի քաղաքացիներ Նիկոլ Փաշինյանի շպրտած զենքերի եւ պայթած նռնակների տակ շատ են մնացել, բայց պետականությունը Նիկոլից այդ դավաճանից մեն էս տարբերակով է հնարավոր ազատել։ Խոսենք նաև նրա մասին, որ առողջապահության նախարությունը իր հայտարարությունում նշում էր, որ քաղաքացիները հիմնականում ստացել են թեթև եւ միջին ծանրության վնասվածքներ, բացի դրանից ուր է մարդու իրավունքների պաշտպանը, եւ Նիկոլ Փաշինյանը հստակ ասաց, որ ցուցարարների պատճառով ոստիկաններ են տուժել եւ ոստիկանները շատ համաչափ ուժ են կիրառել եւ էլի են կիրառելու, եթե դրան հրաժեշտություն։ Նախ Նիկոլ Փաշինյանը երեք ազգային ժողովի ամբիոնից է հրահան գտվել, շատ լավ է սա, պատսողական կարծր բազայա տալու վաղը միսոր հարուցված քրեական գործի վերաբերալ, որովհետև ըստ էության ոչ թե ոստիկանության վերնախավնա իրավիճակը գնահատելով որոշում կայացնում, այլ մարդը, որ ոչ իրավիճակին տիրապետումը, ոչ այդ պահին տեսել է այդ միջոցների կիրառումը անհրաժեշտա թե չէ, ուղղակի իր հոգու հանգստության եւ քաղաքական պաշտպանվածության համար պետք է աղել Հայաստանի հարյուրավոր քաղաքացիների արունը խմել, այդ արնախում լինելու տեսարանները կազմակերպվել է։ Ինչ վերաբերվում է առողջապահության նախարարությանը, այդ ցինիկ տեքստերը ես զարմացած եմ, օրինակ Նիկոլ Փաշինյանի Անահիտ Ավանեսյանից սպասել էր, ինքը կարող էր ընդհանրապես ասել, որ ոչ մեկ վնասվածք չի ստացել քաղաքացիներից։ Այդ նույն Անահիտ Ավանեսյանի հիմնարկը չէր, որ 2020 թվականի մեր տղաների մարմինները շպրտած են գտել պարկերի մեջ գետնին իր հիմնարկներ, իհարկե իրանք, բայց սրանցից մտածում եք ինչ հայկական արյուն կամ ինչ որ հայկական մարդու վնասվել իրենց համար խնդիր է։ Մարդու իրավունքների պաշտպանն է իրեն պահում է Նիկոլ Փաշինյանի գործառույթների, իրեն տրված գործառույթների շրջանակներում։ Այդ մարդու իրավունքների պաշտպանը կարծես մոռացել է, որ այն պետական հարկադրանքը, որի միակ եւ բացառիկ մենաշնորը տրված է իշխանություններին, իրենք հիանալի կատարում են, մի այլ կարգի չարաշահելով այդ սահմանված հարկադրանքի միջոցը։ Իրա խնդիրը այդ հակակշռելն ու հավասարակշռելը չի, իրա խնդիրը գոնե թե փորձելն է մարդու իրավունքները պաշտպանել։ Ցավում եմ իր համար, ցավում եմ, որովհետեւ առաջի հերթին դա իր անկամ եւ վճռական չլինելու խնդիրն է։ Փաստորեն պաշտոն այնքան է մարդկանց կուրացնում, որ ուրիշներին մեղադրելով ինչ-որ քաղաքական դիվիդենտներ հավաքելու մեջ ինքը իր սեփական պաշտոնն ու սեփական աթոռն ապահում։ Անդադար մեղադրում այն քաղաքական տեքստեր ասելու համար, բայց իր տեքստերը անգամ նվազագույն իրավական մարդու իրավունքների երաշխիքների տեսանկյունից նյութ չեն առնակում իրենց մեջ։ Էս են իրականությունը, որում ցավոք սրտի ապրում ենք, եւ հենց էս շատ բաղադրիչներ են, որ մեզ բերում են անդադար հետեւյալ արտահայտությանը, որ այո, պետությունը եւ պետական ինստիտուտները պիտի վերագործարկվեն իրենց գործառույթներով, իրենց իրավասություններով, լինեն հանուն Հայաստան Հանրապետության քաղաքացու եւ ոչ թե ընդդեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Շնորհակալ եմ։